Բարև ձեզ երեկոյան 7-ի թողարկման ուղիղ եթերում լուրերն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը։ Ազգային ժողովը քննարկել է կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույց, այն ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2020 թվականին իրականացվել է ճգնաժամային կառավարում, նշել է վարչապետը։ Նրա խոսքով առաջին փուլում ճգնաժամային կառավարումը պայմանավորված է եղել կորոնավիրուսով, երկրորդում արդեն արցախյան 44-օրյա պատերազմով։ Փաշինյանը մանրամասներ է ներկայացրել արցախյան հիմնախնդրի մասին, բանակցային գործընթացից մինչև պատերազմական եւ հետպատերազմական շրջան։ Մոտ 1 ժամ տևած ելույթից հետո վարչապետը նաև պատասխանել է պատգամավորների հարցերին։ Թագուհի Թովմասյանը հետաքրքրվել է, թե արդյոք ճշմարտությանը համապատասխանում է Մովսես Հակոբյանի այն հայտարարությունը, թե պատերազմի ընթացքում Փաշինյանի հրահանգով դադարեցվել է զորահավաքը։ Պատկերացնում եք մի իրավիճակ, ուղիղ եթերում մարտակոչով հանդես ես գալիս, հետո հենց ուղիղ եթերը դադարում է, գնում ես հեռախոսը վերցնում, ասում եք դադարեցրեք։ Այդ հայտարարության հեղինակը նախ հայտարարությունը անհեթեթ է եւ այդ հայտարարության հեղինակը մեծ խնդրեմ ունի։ Եվ գիտեք որն է այդ խնդրեմը։ Խնդրեմն է նա, որ երբ որ նա բարձրաստիճան զինվորական լինելով փորձում էր հանձնել 7-րդ պաշտպանական շրջանը, ես այս դահլիճում ներկա մի շարք մարդկանց ներկայությամբ կայացրել են որոշում, որի արդյունքում 7-րդ պաշտպանական շրջանը մինչև այսօր հայկական զինված ուժերի տրամադրության տակ է։ Եվ ընդ որում, ասեմ, պատերազմի ընթացքում դա միակ ռազմականին մոտ որոշումն է եղել, որը ես կայացրել եմ։ Եվ այդ մարդը, որը կիսահիստերիկ վիճակում անդադ օրու մեջ հարցազրույց է տալիս եւ գեներալ գնդապետի ուսադիրներով իր հիմնական օպոնենտ է համարում կնոջը, դուք գիտեք ում կնոջը, այդ մարդը ընդհանրապես կարծում եմ բազմաթիվ խնդիրներ ունի եւ բազմաթիվ բարդույթներ ունի եւ ինքը դեռ շատ հարցերի պիտի պատասխանի։ Հիմա էլ ասում են բան, ես որոշում եմ կայացրել, որ Սերժ Սարգսյանը լելեթեփեն հանձնել է, ես ասել եմ գնացեք գրավեք եւ այդ համատեքստում 700 զոհ ա եղել։ Կատարյալ անհեթեթություն։ Լուսավոր Հայաստանի պատգամավոր Աննա Կոստանյանը վարչապետին հիշեցրել է իր հասցեին Լևոն Տեր-Պետրոսյանի հնչեցրած քննադատությունները եւ մեղադրանքները։ Վարչապետը հարցին պատասխանելիս պատմել է 2018 թվականին Տեր-Պետրոսյանի հետ ունեցած խոսակցության մանրամասները։ Առաջին նախագահը ունի Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ իր պատկերացումը, որը մեզ հայտնի է 1997 թվականի պատերազմ խաղաղություն լրջանալու պահը հոդվածով, բայց ես ուզում եմ ձեզ մի ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ 1996 թվականի նախագահական ընտրություններին առաջին նախագահը մասնակցել է հաղթանակ կայունություն առաջընթաց տերմինաբանությամբ եւ այդ նախընտրական շրջանում ոչ մի խոսք չի եղել խաղաղության լրջանալու պահի մասին։ Հետո այդ օրակարգը ձևակերպվել է որպես 1996 թվականի նախագահական ընտրությունների, ձախողված ընտրությունների, կներեք ժամանակակից տերմինաբանությամբ ասած, exit strategy։ Դուք գիտեք, որ 2018 թվականի ամռանը առաջին նախագահի հետ հանդիպում է տեղի ունեցել։ Եվ ես ձեզ կարող եմ ասել, որ այո, առաջին նախագահը եւ ավելին ասեմ, առաջին նախագահ ես դեռևս 2016 թվականի հուլիսին եմ այդ մասին հայտարարել Խորենացի փողոցում տեղի ունեցած իմ ելույթում, առնվազն 2016 թվականին Սերժ Սարգսյանին ուղեկցել է բանակցային գործընթացում եւ դա կարող եք տեսնել նաեւ 2017 թվականին առաջին նախագահին խորհրդարանական ընտրությունների ընթացքում նրա տված հարցազրույցը դիտելով հանրային հեռուստաընկերությանը։ Եվ ձեզ կարող եմ ասել, թե ինչ է ասել, ես հիմա գաղտնիք բացեմ, ինչ է ասել ինձ առաջին նախագահը
մեր հանդիպման ժամանակ 2018 թվականի հուլիսին մեջբերում հողերը արդեն պետք է 10 մեջբերման ավարտը ես իսկ ինչի դիմաց ինչի համար ինչպես առաջին նախագահի պատկերացումը համեն դեպս այդ օրը ձևակերպված պատկերացումը այս շրջանակից դուրս չի եկել Պատերազմը հրահրող ամենամեծ գործոնը եղել է այն, որ մեր հակառակորդը տեսել է Հայաստանը դառնում է որակապես այլ կարգի պետություն հայտարարել է վարչապետը Նիկոլ Փաշինյանի խոսքով Ադրբեջանը Հայաստանին թռիչքի պահին է հարվածել, որ երկիրը հնարավորություն չունենա դիմակայելու ռեսուրսներ կուտակել։ Եվրոպայի տարածաշրջանում Հայաստանը ամենաբարձր տնտեսական աճն ունեցել 2019 թվականին։ 2 տարի անընդմեջ Հայաստանը միջազգային հեղինակավոր հանդեսների կողմից ճանաչվել է տարվա երկիր։ Մի անգամ տնտեսական առումով, մի անգամ քաղաքական առումով։ Բայց դա եղել պատերազմի հրձիկ։ Եթե տեսնեին, որ Հայաստանի անկումը շարունակվում է, էլի կսպասեին, պատերազմ չէին անի, որովհետև ինչքան անկումը շարունակվեր, այնքան ավելի հեշտ կլներ։ Ընդհակառակը թռիչքի պահին է պետք հարվածել, որ հնարավորություն չունենա այդ երկիրը ավելի դիմակայելու ռեսուրսներ կուտակի, սրա մասին է խոսքը։ Թե չի ասում են, ասել ես բան, Արցախը Հայաստանն է։ Այո, դուք ասել եք Արցախը Ադրբեջանն է, մենք ասել ենք Արցախը Հայաստանն է։ Դուք ասել եք Արցախը Ադրբեջանը, պետք չի որ ինքը բանակցություններին մասնակցի։ Սահման եք գծե, այո, օրենք եք ընդունել, որ Արցախը Ադրբեջանն է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունները նոր չեն, նա պահանջատիրական դիրքերից հանդես է եկել դեռ 2000-ական թվականներից, ասել է վարչապետ Փաշինյանը, անդրադառնալով Բաքվի հայատյացության նոր ալիքին։ Քանի որ մեր ռազմավարական դաշնակիցը համարում նաև Ադրբեջանին, հենց այդտեղից հարց է առաջանում, որտեղից է Ալիևի այդ լկտի պահվածքը։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ այդ հայտարարությունները նոր չեն։ Այդ հայտարարությունները ընչել են 2007 թվականին, 8 թվականին, 9 թվականին, 10 թվականին, 11-ի անընդհատ։ Հիմա նոր ոգևորություն է մտել եւ իմ կարծիքով որոշակի դիագնոզ է մտել այդ հայտարարությունների մեջ, որտեղ ստեղծել թանգարան, որտեղ պատկերված են զոհված զինվորների մարմիններ եւ այդ ֆոնին նկարվել եւ դա իցույց դնել միջազգային եւ սեփական հանրությանը, այստեղ կարծում եմ որոշակի հոգեբանական աջակցության հարց է առաջանում։ Եվ նույնիսկ կարծում եմ, որ ոչ թե պետքա ագրեսիվությամբ ու վրեժով, այլ կարեկցանքով լցվել նման պահվածք ցուցաբերող մարդկանց նկատմամբ։ Եթե չեմ սխալվում, Իգնատ Մամյանը 1988-ին, 89-ին կամ 90-ին մի այս բանաստեղծություններ գրել Ղարաբաղյան հակամարտության առիթով, որ այսպեսի շատ լավ քառատող կար։ Ասում էր ես քեզ ադրբեջանցի մի բանաստեղծության ի պատասխան էր գրել։ Հույս ունեմ կհիշեմ։ Ասում էր ես քեզ չեմ ատում, ես խղճում եմ քեզ։ Այդպես խղճում են մարդիկ խելացի, հոգեհիվանդի մռայլ վանդակից իրեն հայհոյող խենթ արարածին։ Ես կարծում եմ, որ 90 թվին, թե 88 թվին գրած այս քառատողը այսօրվա Այս էլ մեր պատասխան Իլհամ Ալիևի։ Քննարկվում է Հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հնարավորությունները հարստացնելու հարցը, ինչպես նաև Սյունիքում 102-րդ ռազմաբազայի հենակետ ստեղծելու հնարավորությունը, հայտնել է վարչապետ Փաշինյանը այսօր ազգային ժողովում։ Արտաքին անվտանգության ապահովման առանցքը հայ-ռուսական ռազմական դաշինքն է, նշել է վարչապետն ու ընդգծել, որ հայ-ռուսական ռազմական պայմանագրերի տրամաբանությամբ հարձակումը Հայաստանի վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի վրա։
Ադրբեջանը մի պահից հրաժարվել է օրակարգային հարցի կարգավիճակով քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, հայտարարում է վարչապետը խորհրդարանում։ Օրակարգում կառավարության 2020-ի կատարողական ծրագրի քննարկումն է գլխավոր թեման Ադրբեջանի սանձազերծած պատերազմը։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի 2016-ի քառօրյա նախորդ տարվա 44-օրյա պատերազմի պատճառների մասին խոսելիս Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է, պատերազմից հետո երկրի նախկին ղեկավարները հայտարարություններ են տարածում, որոնք հստակ պարզաբանման կարիք ունեն։ Ըստ Փաշինյանի առնվազն 2011 թվականից, երբ ադրբեջանական կողմը որդեգրել է ապակառուցողական դիրքորոշում, միջազգային հանրությունը Ադրբեջանին ոչ թե համոզել է կառուցողական դաշտ գալու, այլ հայկական կողմի առաջ դրել է խնդիր ավելի շատ զիջումների գնով Ադրբեջանին կառուցողական դաշտ բերելու։ Վարչապետը նկատում է այս երևույթի մասին բազմիցս հարցազրույցներում խոսել է նաև այդ ժամանակ երկրի ղեկավար Սերժ Սարգսյանը։ 2020-ին Հայաստանն ամենաբարձր մակարդակով 3 անգամ փորձել է հասնել հրադադարի, բայց Ադրբեջանը խախտել է Ռուսաստանում, Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Իսկ այս պատերազմին համաձայն պայմանավորվածության վարչապետը հիշեցնում է, զանգահարել է Ռուսաստանի նախագահին հայտնել հրադադարի հայկական կողմի ցանկությունը 5-2 ձևաչափով Լեռնային Ղարաբաղի 7 շրջանի վերադարձի պայմանով։ Իսկ այդ պայմանը նախկինում էլ միջնորդների կողմից Հայաստանին առաջարկվել է։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք նույն կերպ ենք ձևակերպում կամ ունենք ընդհանուր ձևակերպում իրադրության հաղթահարման։ Գիտեք, որ այնտեղ փախստականների վերադարձի հարց է եղել, ադրբեջանցի ներքին տեղահանվածների հարց է եղել վերադարձի Լեռնային Ղարաբաղ, եւ ես ասել եմ, որ մենք սկզբունքորեն այդ հարցի հետ կապված առարկություն չենք ունենա, եթե մենք հարցը ինչ որ կերպ փոխկապակցենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման process-ի հետ, որից հետո Ռուսաստանի նախագահը ունեցել է խոսակցություն Ադրբեջանի նախագահի հետ, ինչի արդյունքում պարզ է դարձել, որ ադրբեջանական կողմը կտրականապես չի ընդունում Հադրութի շրջանի դեօկուպացիայի մեր առաջարկը, մեր պահանջը, երկրորդը պահանջում է, որպեսզի անկախ ներքին տեղահանվածների հարցը որևէ ձևով վերադարձի հարց, այդ թվում Շուշի չկապվի կարգավիճակի ճշգրտման հետ, եւ նաեւ սա նոր դետալ է, որը ես պետք է նախկինում չեմ ասել այս դետալի մասին, նաեւ ակնարկ է եղել այն մասին, որ ոչ թե պետք է լինի 5 գումարած 2 բանաձևով տարածքների վերադարձ, գումարած սրան, այլ պետք է լինի 7 տարածքների վերադարձ։ Դա ասվել է որպես ակնարկ այն դեպքի համար, եթե մենք մինչև այս կետը առաջադրված պայմաններին համաձայնենք։ Եվ այս մանրամասները ինչու եմ նշում, որովհետև Ադրբեջանը ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ պատերազմի ընթացքում ըստ էության չի ընդունել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման օրակարգը, եւ սա եղել է, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, այսինքն Ադրբեջանը ընդհանրապես կտրականապես մի X պահից հրաժարվել է օրակարգ մտցնել կամ ավելի ճիշտ օրակարգային հարցի կարգավիճակով քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, եւ սա եղել է, ուշադրություն դարձրեք, 2016 թվականի 4-օրյա եւ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հիմնական պատճառը։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է, դեռ այն ժամանակ իրավիճակը ներկայացրել է ինչպես երկրի բարձրագույն ղեկավարությանը, այնպես էլ ընդդիմադիր ուժերին։ Վարչապետը կրկին հերքում է պատերազմից հետո նոյեմբերի 17-ին զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի հայտարարությունը, թե պատերազմի 4-րդ օրը անվտանգության խորհրդի նիստին Գասպարյանը ներկայացրել է կորուստները եւ նշել, որ անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել 2-3 օրում պատերազմը կանգնեցնելու համար։ Չի ասել գլխավոր շտաբի պետը նման բան, դա արձանագրված է պաշտոնապես, այդ թվում ձայնագրությամբ է արձանագրված, ընդհակառակը ասել է, խոսքը սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստի մասին է, ընդհակառակը ասել է, որ հակառակորդը ոչ մի առաջխաղացում չի ունեցել, բանակը զինված ուժերը կատարում է իր առջև դրված խնդիրը եւ մինչեւ վերջ կկատարի։ Ընդգծում եմ, գլխավոր շտաբի պետը անվտանգության խորհրդին հայտարարել է, որ բանակը կատարում է իր առջև դրված խնդիրը եւ մինչեւ վերջ կկատարի։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ գլխավոր շտաբի պետը սեպտեմբերի 30-ին չէր էլ կարող նման հայտարարություն անել։ Մի պարզ պատճառով, որովհետև 2020 թվականի օգոստոսի 21-ին
Անվտանգության խորհրդի նիստում ունեցած ելույթում զեկույցում խնդրում եմ ուշադրություն դարձրեք ամսաթվին 2020 թվականի օգոստոսի 21-ին հավաստիացրել է Արցախյան ուղղությամբ Հայաստանի զինված ուժերը կարող են արկա ուժերով եւ միջոցներով ոչ մի քայլ հետ սկզբունքով հետ մղել, ձախողել հակառակորդի հարձակումը եւ ջախջախել նրա խմբավորումները։ Այս ամենը սակայն չի նշանակում, թե Հայաստանի քաղաքական ղեկավարությունը միջոցներ չի ձեռնարկել րոպե առաջ հրադադար հաստատելու ուղղությամբ։ Փաշինյանն արձագանքում է նաև պատերազմից հետո Հայաստանի նախկին ղեկավարների հայտարարություններին, ասելով, որ դեռ 2017-ին, երբ Ադրբեջանը երկրի ուղեցրում ուներ 3 արբանյակ, մեկը հետախուզական, Հայաստանում իշխանությունները որտեղ հնարավոր էր արբանյակի փոխարեն հողամասեր էին գնում։ Ապա Փաշինյանը ցույց է տվել 2017 թվականի վերլուծություն, ըստ որի պայմանական միավորներով 11 հաշվով Հայաստանը զիջել է Ադրբեջանին կրիտիկական ենթակառուցվածքների զարգացման տեսակարար կշռով։ Հաշվարկի մեջ չեն էլեկտրաէներգետիկ համակարգը, տրանսպորտը եւ սպառազինությունը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, եթե սրանք էլ ներառվային, հարաբերակցությունը կլիներ 21։ Հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում 97-98 թվականներին ոչ միայն հույս են տվել Ադրբեջանին, որ Ադրբեջանը կհասնի իր նպատակին, այլև երաշխիք են տվել եւ այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն էր։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հիմա չգիտեմ վիճում են թե չեն վիճում, բայց մի երկու տարի առաջ վիճում էին, ով է իրանցից դուրս թողել։ Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը երաշխիք է եղել Ադրբեջանին, որ նրանք հույս եւ երաշխիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նպատակին։ Ինչ պիտի անեին։ Այո, ինչ մենք փորձեցինք անել 2019 թվականին ասելով, որ մենք առանց Ղարաբաղի չենք պատկերացնում բանակցություն եւ հարցի լուծում, իրենք պետք է անեին 97-98 թվականին, որովհետեւ այն ժամանակ Ադրբեջանը պատրաստ չէր եւ չէր կարող ռազմական լուծում տալ խնդրին։ Եվ մենք ոչ միայն մեզ չէինք խափի, թե մենք բանակցություններով խնդիր ենք լուծում, այլև Ադրբեջանին զուգահեռ կպատրաստվեինք պատերազմի եւ ոչ թե զինվորի հացը գողանալով Բադեն-Բադեններում, Եվրոպաներում, Փարիզներում դղյակ կառնեին։ Ում եթե ոչ թուրքական գործակալի օրոք կարող էր գործակալների օրոք, եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր թուրքական գործակալի կողմից, այո կգնդակահարեին խորհրդարանում Հայաստանի Արցախյան հաղթանակի հեղինակին եւ Հայաստանը արդյունաբերական երկիր դարձրած առաջնորդին։ Այո, դա կարող էր տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը ապահովված լիներ թուրքական գործակալների կողմից։ Էլ չեմ ասում, որ 1998 թվականին իշխանության հասնելով Քոչարյան-Սարգսյան զույգը դավաճանություն էր համարում Ղարաբաղի հարցը փուլային եղանակով լուծելու հնարավորությունը, նույնիսկ դա քննարկելը։ Մինչդեռ 2018 թվականի դրությամբ սեղանին է եղել բանակցային մի փաթեթ, որը վերնագրված է այսպես. Декларация о первом этапе и о дальнейших шагах в Нагорно-Карабахском урегулировании. 98 թվականին նրանք համարում էին, որ Ղարաբաղի հարցը չի կարող փուլային տարբերակով լուծվել։ Եվ որտեղ է հետևությունը, որտեղ է եզրակացությունը, որտեղ է վճիռը, որ այո Քոչարյան-Սարգսյան զույգը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օգտագործելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, առաջին Արցախյան պատերազմում տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուլ են տվել, խուրդել են մանրել են Բադեն-Բադեններում,
հունական կղզիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով։ Ապագայի տեսլականի մասին մեր երկրի արտաքին անվտանգության ապահովման գլխավոր երաշխավորը հայ-ռուսական ռազմական դաշինքն է, միացյալ զորախմբավորումը եւ հայ-ռուսական հակաօդային պաշտպանության միացյալ համակարգը։ Հետևաբար հարձակումը Հայաստանի վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի վրա։ Այժմ քննարկվում է Սյունիքում 102-րդ ռազմաբազայի հենակետ ստեղծելու հարցը։ Վարչապետը նշել է, այնուամենայնիվ պետք է մեր առաջ դնենք Արցախի դեօկուպացիայի խնդիր, անջատում հանուն փրկության բանաձևով։ Ըստ վարչապետի սա պետք է լինի ոչ թե ռազմական հարց, այլ դրվի հետագա բանակցային գործընթացում։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև վերջերս Բաքվում բացված հայատյացության ամենամեծ դրսևորմանը, այսպես ասած, պուրակին, շեշտել, որ միջազգային հանրությանը պետք է անընդհատ հիշեցնել այդ մասին հետագա ատելության դրսևորումներից խուսափելու համար։ Ուշադրության կենտրոնում պետք է լինի նաև կապը արտաքին աշխարհի հետ, այն ինչ Ադրբեջանն անում է հնարավորը Հայաստանին շրջափակման մեջ պահելու համար, նշել է վարչապետ Փաշինյանը, շեշտելով, որ օր առաջ պետք է երկաթուղային ճանապարհ բացել դեպի Ռուսաստան եւ Իրան։ Վարչապետը նշել է նաև, որ դաշնակցային հարաբերություններով Հայաստանի անվտանգության գլխավոր երաշխավորը շարունակելու է մնալ Ռուսաստանը։ Մեր երկրի սահմանների անվտանգությունն նախատեսվում է ապահովել սահմանապահ զորքերով եւ ստեղծել պրոֆեսիոնալ բանակ։ Լիլիթ Հարությունյան, լուրեր։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի պնդմամբ անվտանգության խորհրդի նիստերի արձանագրությունները կարող են կեղծվել եւ ներկայացվել իշխանության համար ցանկալի տարբերակով։ Գասպարյանը այսպես է պատասխանել վարչապետին, որն այսօր առավոտյան հերքեց գլխավոր շտաբի նախկին պետի հայտարարությունը, թե ինքը պատերազմի 4-րդ օրը զեկուցել է 2-3 օրվա ընթացքում պատերազմը կանգնեցնելու անհրաժեշտության մասին։ Ազգային ժողովում հարց ու պատասխանի ընթացքում Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոնդ Մարուքյանը Նիկոլ Փաշինյանին ներկայացրել է պաշտոնաթող գեներալ Գնդապետի հայտարարությունը, ինչին ի պատասխան վարչապետը նշել է, կդիտարկեն անվտանգության նիստի համապատասխան հատվածը գաղտնազերծելու հարցը։ Կարծում եմ շատ լավ առաջարկ է եւ մենք կդիտարկենք անպայման անվտանգության խորհրդի նիստի արձանագրության համապատասխան հատվածը գաղտնազերծելու եւ հրապարակելու ուղղությամբ։ Ամենայն դեպս, ինչ որ ես այսօր մեջբերեցի, կարող եք համարել գրեթե բառացի մեջբերում Ազգային անվտանգության խորհրդի երկու նիստերում տեղի ունեցած Օնիկ Գասպարյանի ելույթներից։ Օնիկ Գասպարյանը ինքն է ինձ տեղյակ պահել Սերժ Սարգսյանի հետ ունեցած իր խոսակցությունների զրույցների մասին, եւ ես բառացի գիտեմ, թե նա ինչ է խոսացել, Սերժ Սարգսյանը ինչ է ասել։ Օնիկ Գասպարյանը ընդունելություն է խնդրել Սերժ Սարգսյանից։ Ես գիտեմ, որ Օնիկ Գասպարյանի պետական հեղաշրջման փորձի շրջանում Օնիկ Գասպարյանը հանդիպում է ունեցել Սերժ Սարգսյանի հետ։ Ես կարող եմ ասել, թե երբ ա եղել այդ հանդիպումը եղել է նախագահ Արմեն Սարգսյանի մոտից դուրս գալուց հետո։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կողմերին կոչ են արել վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը։ Իգոր Պոպովը, Ստեփան Վիսկոնտին եւ Էնդրյու Շոֆերը գոհունակությամբ նշել են հրադադարի ռեժիմի ամրապնդումը, հայտնելով ուշադիր հետևում են նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության իրագործմանը։ Համանախագահները ողջունում են զոհերի աճյունների վերադարձը, հակամարտության հետևանքով տեղահանվածների վերաբնակեցման, մարդասիրական օգնության եւ համարժեք կենսապայմանների տրամադրման, ինչպես նաեւ տարածաշրջանի տրանսպորտային եւ հաղորդակցման ուղիների ապաշրջափակման ուղղված կառուցողական քննարկումների շարունակական առաջընթացը։ Հարկավոր են լրացուցիչ ջանքեր դեռևս մնացած հարցերը լուծելու եւ երկարաժամկետ խաղաղությանը նպաստող փոխվստահության մթնոլորտ ստեղծելու համար։ Դրանք ներառում են հարցեր, որոնք մասնավորապես վերաբերում են բոլոր ռազմագերիների եւ այլ ձերբակալվածների վերադարձին, միջազգային մարդասիրական իրավունքի դրույթներին համապատասխան, հակամարտության շրջանների արդյունավետ ականազերծման համար անհրաժեշտ բոլոր տվյալների փոխանակմանը, Լեռնային Ղարաբաղ մուտքի սահմանափակումների վերացմանը, այդ թվում միջազգային մարդասիրական կազմակերպությունների ներկայացուցիչների համար, կրոնական եւ մշակութային ժառանգության պահպանմանը եւ պաշտպանությանը, ինչպես նաեւ հակամարտությունից տուժած համայնքների մարդկանց միջև վստահության ամրապնդմանը, հաշվի առնելով ԵԱՀԿ-ի մանդատի ժամկետները եւ տարածաշրջանի բոլոր բնակիչների ձգտումները դեպի կայուն, խաղաղ եւ բարեկեցիկ ապագան, հատուկ ուշադրություն պետք է դարձնել վերջնական համապարփակ եւ կայուն կարգավորման ձեռքբերմանը կողմերին հայտնի սկզբունքների հիման վրա։ Կոչ են կանում կողմերին առաջին հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Համանախագահները կրկնում են երկկողմ խորհրդատվություններ կազմակերպելու իրենց առաջարկը, որպեսզի կողմերը համատեղ վերանայեն եւ համաձայնեն
ընդլայնեցնեն իրենց առաջնահերթությունները ներկայացնող կառուցվածքային օրակարգը առանց նախապայմանների։ Համանախագահները աջակցություն են հայտնում ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի շարունակական գործունեությանը եւ հնարավոր ընդլայնմանը եւ կողմերին կոչ են անում աջակցել նրա ջանքերին։ Համանախագահները շեշտում են իրենց պատրաստակամությունը վերսկսելու աշխատանքային այցերը տարածաշրջան, այդ թվում Լեռնային Ղարաբաղ եւ հարակից տարածքներ, իրականացնելու իրենց գնահատման եւ միջնորդական առաքելությունները։ Համանախագահները կողմերին հիշեցնում են իրենց երթուղիների վերաբերյալ անարգել մուտքի եւ շարժման առավելագույն ճկունություն ապահովելու պահանջի մասին, իրենց ունեցած մանդատին եւ նախորդ պրակտիկային համապատասխան։ Մինսկի խմբի հայտարարության մեջ հատկանշական էր կողմերին հայտնի սկզբունքների հիման վրա հակամարտությունը կարգավորելու կոչը։ Հայաստանի վարչապետը եւ արտգործնախարար այս կետն են առանձնացնում, շեշտում դա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերջնական որոշում է ենթադրում։ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը Հայաստանի վարչապետը համարում է շատ օգտակար։ Նիկոլ Փաշինյանը կարևորում է, որ հայտարարության մեջ նշված էր գերիների եւ այլ պահվող անձանց վերադարձնելու բանակցային գործընթացը հայտնի սկզբունքներով շարունակելու անհրաժեշտությունը։ Այդ սկզբունքներից մեկը Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հարցի լուծումն է։ Մենք այս հարցում կունենանք առավելագույնս կառուցողական դիրքորոշում բանակցային գործընթացը լիարժեք վերականգնելու եւ բովանդակային հարցի լուծման իրական վերջնական կարգավորման հասնելու նպատակով։ Մենք պատրաստ ենք այդպիսի խոսակցություն, մենք ցանկանում ենք այդպիսի խոսակցություն։ Որքանով է իրատեսական Մինսկի խմբի միջնորդությամբ քաղաքական երկխոսության վերականգնումը։ Արտաքին գերատեսչության ղեկավարը կարևոր է համարում համանախագահների մեկնաբանումը։ Հակամարտությունը պետք է վերջնական եւ համապարփակ կարգավորում ստանա կողմերին հայտնի սկզբունքների հիման վրա։ Այս հարցում Հայաստանի դիրքորոշումը հայտնի է։ Միայն քաղաքական բանակցված կարգավորումը, որը հաշվի կառնի բոլորի իրավունքները եւ հիմնված կլինի Արցախի որը կորոշի Արցախի կարգավիճակը հիմնված ինքնորոշման իրավունքի իրացման վրա, կարող է համարվել հակամարտության վերջնական կարգավորում։ Համանախագահների հայտարարությունը վկայում է, նրանք վերադառնում են։ Այս կոնտեքստում է հարցին անդրադառնում քաղաքագետն ու արձանագրում։ Բազմաթիվ խնդիրներ կան կուտակված, որոնք հնարավոր է լուծել այս ձևաչափում։ Մինսկի խմբի համանախագահությունը միջազգային միակ մանդատ ունեցող կառույցն է, որը ունի նաև բավական փորձ եւ ներուժ, եւ բնականաբար Մինսկի խմբի այսպես վերադարձը ճակերտավոր բավական կարեւոր է այս առումով եւ կարծես թե որոշակի տարաբնույթ կոնսուլտացիաներից հետո Մինսկի խումբը եւս կարողացել է ուրվագծել այն օրակարգը, որով իրենց աշխատանքները պետք է առաջ շարվեն։ Նարեկ Մինասյանը համանախագահների հայտարարության մեջ մի քանի շեշտադրում է առանձնացնում։ Նախ ընդգծում, չնայած Ալիևի տարաբնույթ հայտարարությունների, թե Ղարաբաղյան հարցը լուծված է, իրականում այն մնում է չլուծված, ինչն արձանագրվեց նաև Մոսկվայում Փաշինյան-Պուտին հանդիպման ժամանակ։ Համանախագահներն առաջարկում են հայտնի սկզբունքների հիման վրա առաջ շարժվել եւ հասնել տևական խաղաղության։ Թեև Բաքուն հայտարարում է, թե գերիների հարցը լուծված է, Մինսկի խմբի ուշադրության առանցքում շարունակում է մնալ գերիների եւ պահվող անձանց վերադարձը։ Փաստացի համանախագահները արձանագրում են, որ իրենք այդքան էլ համաձայն չեն տվյալ մոտեցման հետ եւ ըստ էության օրակարգում իրենց օրակարգում ամրագրելով նաեւ գերիների եւ այլ պահվող անձանց վերադարձի խնդիրը, կարծես թե նրանք առաջնային ուշադրություն են հատկացնում նաեւ տվյալ խնդրին, ինչը բավական կարեւոր է։ Ինչ սպասել հայտարարությունից հետո Մինասյանը հորդորում է ակնկալիքների հարցում զուսպ լինել։ Հաշվի առնելով նոր հանգամանքները, համանախագահները փորձում են երկխոսության եւ քննարկումների նոր հարթակ ստեղծել։ Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, լուրեր։ Արցախի արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ ադրբեջանական կողմը Մարտունու շրջանում հայկական կողմին է փոխանցել եւս մեկ հայ զինծառայողի աճյուն, նշելով, որ դիակը հայտնաբերվել է Հադրութի շրջանի Ուխտաձոր համայնքի վարչական տարածքից։ Հայ զինծառայողի ինքնությունը պարզելու նպատակով կնշանակվի դատաբժշկական փորձաքննություն։ Պատերազմից հետո Արցախի օկուպացված տարածքներից տարհանված կամ հայկական կողմին փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1542 է։
Ազգային անվտանգության ծառայությունը ավարտել է Հայաստան համահայկական հիմնադրամի նախկին տնօրենի նկատմամբ քրեական գործի նախաքննությունը։ Պարզվել է, որ Արա Ավարթանյանը էական վնաս է պատճառել Հայաստան համահայկական հիմնադրամին, ինչը անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Հիմնադրամի հաշվում գտնվող Մոգիյան ֆոնդի 28 միլիոն դրամ ավանդը գրավադրվել է Կոնվերսբանկ Փակ բաժնետիրական ընկերությունում, որի հետևանքով հիմնադրամը զրկվել է այդ գումարը հանրօգուտ նպատակներին ծառայեցնելու հնարավորությունից։ Այս քայլը նաև արատավորել է հիմնադրամի բարի համբավն ու հեղինակությունը, հետագա տարիների զգալի չափով պակաս գումար է հանգանակվել։ Քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազություն։ Այսպիսի դատական իշխանությունը սպառնալիք է երկրի ազգային անվտանգությանը, հայտարարել են Բարձրագույն դատական խորհրդի շենքի առաջ բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիները։ Նրանք պահանջել են ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանի հրաժարականը։ Սահմանադրական դատարանը կանգնեց սահմանադրական կարգը տապալողի կողքին ու ինքը տապալեց սահմանադրական կարգը։ Այսօր Բարձրագույն դատական խորհրդի շենքի դիմաց բողոքի ակցիային հայտարարեց ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Նրա խոսքով դատական համակարգում տիրող գլոբալ ճգնաժամը հաղթահարելու համար անհրաժեշտ են արմատական քայլեր եւ որ ամենակարևորն է քաղաքական կամք բոլոր օղակներում։ Այս բողոքի ակցիան եւ մեր մյուս գործողությունները նաեւ հանրային պահանջի տեսքով հենց նրա համար է, որպեսզի կառավարությունը սթափվի եւ գնա հիմնարար այնպիսի լուծումների, որոնք ուրեմն ստանձնել է, հանձն է առել գործող վարչապետը 2019 թվականի մայիսի 20-ին վիրահատական միջոցներով վեթինգի ենթարկելու դատական համակարգը, առողջացնելու դատական համակարգը։ Հանուն Հանրապետության կուսակցության կազմակերպած բողոքի ակցիային մասնակցում էին իրավապաշտպաններ, փաստաբաններ, որոնք իրենց բնորոշմամբ տարիներ շարունակ առերեսվել են հանցավոր գործունեությամբ աչքի ընկած դատավորների հետ, ինչպես նաև քաղաքացիներ, որոնք վստահեցնում են, տուժել են դատական համակարգի անօրինական գործունեությունից։ Նրանց շարքերում է նաև մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի հայրը։ Վարդազարանին մենք տեսանք ազգային ժողովում, մենք նրանից բնդամեն պահանջում ենք դուք իրականացրեք անկախությունը, իսկ անկախությունը դու մի կարծեք, որ դա մենակ պետք է ճնշումը իշխանության կողմից լինի, այլ իմիգվա դատարանները ճնշումը գործադրում են նախկին իշխանության կողմից, եւ մեր պահանջը մինչև ընդཐུպ, մինչև հեռացում Վարդազարյանը։ Մարտի 1-ի գործով տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Սեդա Սաֆարյանը խորհրդից պահանջում է պահել չեզոքությունը։ Սաֆարյանն ասում է, արդարություն վերականգնելու համար իրենք ջանք չեն խնայելու։ Մենք չենք զլանա կբողոքարկենք այս որոշումները, մենք կունենանք եվրոպական դատարաններում վճիռներ տասնյակների եւ հարյուրների հասնող այս գործով, որովհետեւ դատարանը ստիպված է արձանագրել, որ իրավական պաշտպանության միջոց Հայաստանի Հանրապետության տուժողները չեն ունեցել։ Ներկաները պնդում են, սահմանադրական դատարանի այդ որոշումից հետո նախկինները փորձելու են առաջիկա ընտրություններում հասնել ռևանշի ու հետ բերել նախկին համակարգը։ Բողոքի ակցիաները նախատեսում նաև դատախազության, սահմանադրական դատարանի, ազգային ժողովի եւ կառավարության դիմաց։ Լիլի Դանելյան, Էդգար Դավթյան, լուրեր։ Այսօր առավոտյան Երևանում Լեո եւ Պարոնյան փողոցների խաչմերուկում երթուղայինի մեջ դանակահարություն է տեղի ունեցել։ Սպանվածը մոտ 50 տարեկան տղամարդ է, նախնական վարկածով սպանության պատճառ է դարձել դիմակ չկրելու պատճառով քաղաքացիների միջև ծագած վիճաբանությունը։ Հարուցվել է քրեական գործ։ Ինժեներական հմտությունները հասանելի են նաև մայրաքաղաքից հեռու մարզերում, առաջիկայում իրենց նորարար մտքերը գործի կվերածեն Մեղրի քաղաքի աշակերտները նորաբաց Արմատ լաբորատորիայում։ Մեղրին ու հարևան քաղաքները այս տարի նաև անօդաչու թռչող սարքերի կրթական աշխատանոցներ կունենան։ Ցուցակագրվում եք, ովքեր ցանկանում են։ Ու մի 5 օրից սկսում ենք դասերը, դա։ Մեղրի աշակերտները եւս եռաչափ տպիչով լազերով տարբեր սարքեր ու ռոբոտի դետալներ գծագրել սարքելու հնարավորություն ստացան։ Քաղաքի առաջին դպրոցում Արմատ ինժեներական լաբորատորիա է բացվել։ Պարապմունքներին մասնակցելու նախապայմանը հետաքրքրասեր պրպտուն ոչ շատ փոքր գոնե 5-րդ դասարանցի լինելն է։ Մնացածը խմբավարներն են ուսուցանում քայլ-քայլ, աղվես, կրյա ծրագրերի միջոցով։ Երեխաներին սովորեցնում ենք ստեղծել խաղեր, այնպես որ աղվեսը բռնի ինչ-որ կերպարներ։ Պարզ հրահանգներից կհասնեն մինչև ծրագրավորման հիմունքներ։ IT մեր ժամանակներում մարզերի երեխաներն էլ պետք է հնարավորություն ունենան ինժեներական իրենց գաղափարը, միտքը վերածեն փորձանմուշի, տեսնեն ինչ սխալներ ունեն, ուղղեն դրանք, որ առաջ գնան, ասում է Արմատի Մեղրի գալու համար ջանք չխնայած Սյունեցի ծաղկանուշը։ Ներկայումս առավել քան կարևոր է բարձր տեխնոլոգիական կրթությունը։
Երեխաներին անհրաժեշտ է աշակերտական սեղանից այնքան հետաքրքրել ոգևորել տեխնոլոգիական գաղափարները, որ հետագա մասնագիտության համար առանց մտածելու ընտրեն ծրագրավորման բնագավառը։ Արմաթի թիմի այս մոտեցումը դպրոցում խոստանում են կիրականացնեն ինչպես հարկն է։ Սովորեցնի երեխաներին ավելի պատրաստված դիմել դեպի նաև համայնքի մնացած դպրոցների երեխաների ընդգրկվածությունը կապահովեն, քանի որ մեր դպրոցը հանդիսանում է դպրոց կենտրոն։ Հայաստանում, Արցախում եւ Ջավախքում այս պահին գործում է 577 արմատ լաբորատորիա։ Երևանում դպրոց կա, նման հնարավորություն չունի մեղրեցիներին տեղեկացրեց ծրագրի ղեկավարը։ Հորդորեց ինչքան կարող են ծրագրեր մշակեն ու ռոբոտներ հավաքեն։ 3 մարզ, գիտեք, Տաուշ, Լոռի, Շիրակը ամբողջությամբ դպրոցները հագեցված են լաբորատորիաներով եւ առաջիկա առաջնահերթությունը դա Սյունիքի մարզն է, որ պետք է բոլոր դպրոցները հագեցնել։ Այս տարի Սյունիքում նաև անօդաչու թռչող սարքերի կրթական աշխատանոցներ կբացվեն նախ Սիսիան եւ Գորիս քաղաքներում, ապա Մեղրիում ու Քաջարանում։ Հերմինե Բաղդասարյան, Արսեն Մկրտչյան լուրեր։ Օրվա մյուս թեմաներին ծանոթացեք մեր հիմնական եթերաժամին երեկոյան 9-ին։